ԱՄՆ-ի ժողովրդավարության գրավականը իշխանության խաղաղ ճանապարհով փոխանցումն է։ Այն ունի իր համակարգը։ Իշխանության փոխանցման ծրագրումը սկսվում է նախքան ընտրությունները, սակայն ընտրությունների և պաշտոնամուտի առարողության միջև ընկած ժամանակահատվածը բավականին լարված է։ Հեռացող իշխանությունը պարտավոր է նոր վարչակազմի աշխատակազմին նախապատրաստել սպիտակ տան պարտականություններին, կիսելազգային անվտանգությանը վերաբերող տեղեկությունն ու գիտելիքները, դրանք գրանցել և հանձնել ազգային արխիվ։ Եկող իշխանությունը պարտավոր է հայտնել նախագահական նշանակումների մասին, կառավարության սպիտակ տան աշխատակիցների, դաշնային գործակալությունների քաղաքական պաշտոնյաների, մշակել առաջնահերթ օրենքներ և ծրագրեր։ Դաշնային գործակալությունները նախապատրաստվում են ավագ ղեկավարների փոփոխությանը։ Ծրագրերի և նախապատրաստությունների շնորհիվ կառավարությունը շարունակում է գործել նոր ղեկավարությամբ։